Ողջույն հարգելի ագնցիրներ, ձեզի հետ ենք Սրբության լույսը ծնած ցեղասպանության խավարեն հաղորդաշարով։ 2025 թվականը հadouk եւ անզուգական է, որովհետեւ Հայ Կաթողիկե Մեսրոպյան Բարձրակույն վարժարանի հիմնադիր միապաններու եղբայրագիցներեն Զմարու Պատրիարքական գղերի միապան հայրերեն Ինքնատիոս Մալոյան դիեզերական եկեղեցվող խորաններու վրա պաշտոնապես սուրբ կհրճակվի։ Այս պատմական եւ հոգեվոր մեծ իրադարձությունը բարձանք է ողջ քրիստոնյա հասարակության եւ իմաստնավորի ասկիս, նվիրաբեդությանս եւ վերջապես վարժարանիս։ Սիրելի ագնտիրներ, Զմարու վանքի մատենատարանի դահլիճեն գուհերընկալենք Հայ Կաթողիկե Մեսրոպյան Բարձրակույն վարժարանի դնորեն Դիար Գրեգուար Կալուստ։ Բարի եկածեք։ Բարոն Կալուստ, Մալոյան ամբողջովին նվիրված էր Աստուծո եւ Հայ Կաթողիկե եկեղեցվո ծառայության եւ մեծ սեր ցուցաբերած է աղոթքին եւ գիտության հանդեպ։ Խորաբես համոզված էր, թե առանց կրթության անհնար է առաջնորդել ժողովուրդը թեպի ճշմարիտ փրկություն։ Այս իմաստով ինչ ունի կսելիք։ Նախ շնորհակալություն արիթին համար, որ գնացայեք։ Ձեր հերազագանի մեջ արդեն նշեցիք, որ բարձանքի արիթմն է, հատկապես այս բարակային մենք որպես Մեսրոպյան վարժարանի մեծ ընտանիք մենք մեզ կհամարենք հարազատ որդին Սուրբ Ինքնատիոս Մալոյանին։ Բնականաբար երբ կտխտադենք, կբրբդենք, կիմանանք, կգարտանք Սուրբի գենսակրության մասին, հոն անպայման որ ակներև է Սուրբին եւ գրթության բնակավարին մեջ իր ունեցած ներդրումը, իր ունեցած համոզմունքը եւ գլխավոր դերակատարությունը թեգուզ նաեւ եւ ինք ժառանգավոր էր ու եւ անոր հաջորդող իսկ առաջին անվանումի մեջ հազիվ որ զինքը որպես վարդապետ ցերնատրազեին արդեն առաջին պաշտոնը որ կստանա կտեսնենք հոն տբրևանքի մեջ հոգևոր բաժնի կողքին նաև իր ունեցած գրթական բնակավարի մեջ ունեցած առաքելությունը։ Գիտեք ինչ, գրթությունը անկախտելիորեն կապված է նախ մարդ արարածի դաստիարակության հետ, ուր մնաց հոգևորիմը կամ հոգևորականիմը իր գազմավորումի մեջ։ Հետևաբար դաստիարակությունը, գրթությունը ունի եւ պիտի ունենա իր գլխավոր բաժինը մարդ արարածի գազմավորման եւ ինչու՞ չէ նաեւ ասպարակային սուրբիմը սրբաթասման գործընթացի մեջ։ Շատ բարի։ Մալոյանի կյանքը, հավատքը, բարոն Գրեգուար, ինչպես նաեւ քաջությունը եւ նահատակությունը գրնա ոգեշնչել եւ առաջնորդել աշակերտները։ Աբակա սերունդներու համար այս մեկը որքան նշանակալից է։ Սիրեցի հարցումը, որովհետև հոգևորականիմը, հայ հոգևորականիմը իր կյանքի, իր ապրումներու դրսևորումը եւ կորձնական թարգմանումը հատկապես երբ կարընչվի հավատքի եւ հայրենասիրության միջև այս գաբը, որ ես կմարմնավորեմ համեստս Սուրբ Մալոյանը Վարդանանցի եւ ինչու՞ չէ ամբողջ մեր պատմության, ուր սուրը եւ հավատքը այս երկու եկեղեցենք մեր լինելության երկու քրավականները Սուրբ Ինքնատիոս Մալոյանը իր մեջ յուրացուցած է այս մեկը։ Եվ բնականաբար
երբ տուն գիմացնես, կփոխանցես նոր սերունդին, եպիսկոպոսիմը, նահադակ եպիսկոպոսիմը, քաջությունը, խիզախությունը եւ նույնքան հավատքի հանդեպ իր խորութենեն անտին իր ամբողջական ապրումը անպայման որ ոչ թե միայն գունենա իր ջնշիչ թերագադարությունը նոր սերունդին վրա, այլ նաև ես կհավատամ, որ նաև շատերու մոտ պիտի դառնա եւ եթե ոչ դարձած է իդեալը որպես մարդ, իդեալը որպես քրիստոնյա եւ որպես հայ։ Հետևաբար խդացված այս բարակային որպես գրթական օջախի պատասխանատու, որ մեր հիմնական առաքելության գորիզը կգազմե, որներ կգտնեմ պատրաստել ու դաստիարակել հատկապես 21-րդ դարու այս նաբալից դարու մեջ պատրաստել գլխավոր մարդը հայն ու քրիստոնյան։ Հետևաբար Մալոյանը այսօր գուկա այս նաբալի օրերու մեջ 110 տարիների հետ ասելու համար որ թե որքան անհրաժեշտ է եւ որքան կարեւոր է ապրիլ իր ամբողջական խոր իմաստով մեր սուրբ հավատքը քրիստոնեության եւ որքան նաեւ մնալ գարչած մեր առանց ծայրահեղության մեր հայրենասիրության ապրիլ մեր հայրենասիրությունը մեր հայկականությունը կգտնեմ առանց ծայրահեղության Ցանր պատասխանատվություն գացերու սերուն վրա։ Պարքաս Ցեղասպան դիտիմենք մեր սուրբին բարեխոսության Ցեղասպանությունը ասկային խաչելություն մնե հայերուս համար, իսկ եկեղեցվո նահադակները Քրիստոսի մարտիրոսներն են, որոնք իրենց արյունով գդարած են ավետարանի ճշմարտության գենթանի վկայությունը։ Մալոյանի նահադակությունը հիշեցում մնե բոլորիս, որ հայ ասկը միշտ իր ուժը կդած է իր հավատքին մեջ։ 100 առ 100 համաձայն եթե դիտեմ անգերց թե որքանով մենք գիտակցենք եւ որքանով մենք հավատարմորեն ժառանգած ենք մեր սուրբին եւ ինչպես նաեւ Մալոյանի նման մեր նահադակ նախահայրերուն թե որքանով մենք հավատարիմ ենք իրենց գտակին թե որքանով մենք հավատարմորեն ժառանգած ենք իրենց գտակը եւ զայն մենք կթարգմանենք մեր առօրյա ապրումով թե այդ մեկը լա մեր հավատքի քրիստոնեական ապրումը իր խոր իմաստով եւ ոչ թե սոսկմյան ցեվագերբությամբ որքանով մենք քիդագից ենք թե մեր նահադակ նախահայրերը իրենց արյունը թափեցին վասն Քրիստոսի վասն մեր հավատքին թե որքանով մենք արժանի ենք կոչվելու ժառանգավոր մեր նահատակներուն եւ բնականաբար դիբար հոգեվորականը որ մերժեց ուրանալ իր հավատքը իր քրիստոնեական հավատքը եւ ապրեցավ այդ հավատքը ուզայն թարգմանեց կորձնաբես ի ներկայությամբ իր հոդին թիվը ճիշտ չեմ գիտեր 300 կամ 400 հավատացյալներու թիմած եւ խնդրեց որ սուբ պատարակ մատուցանի նախքան իր նահատակությունը 416 բահմա այսպես գիտեք խոսիլը գտվի քիչմը թյուրին բայց բահմի եթե խորը երտանք եւ այդ բատկերը մեր թիմած ներկայացնենք եւ ունենանք այդ քաջությունը ասելու ոչ թե որքան զորություն է
եւ որքան երանելի են, ես կսեմ, նախքան Սուրբը լալ արդեն երանելի է, չէ, իսկապես բարին ամբողջական իմաստով երանելի են եւ նախանցելի, որ Աստվածային այդ ուժը ունեցած են բահելու գարչած մնալու իրենց հավատքին եւ նույնքան նաեւ գաբելու հավատքը իրենց լինելության հետ, որպես հայ ազգ, որպես ժողովուրդ։ Հետևաբար ինձ համար արիթը այսօր 110 տարիներ յետ զարթնումի խղճի քննության արիթ է։ Առնելով Սուրբ Մալոյանը որպես դիբար օրինագելի քրիստոնյա հոգևորական եւ հայ ազգայինը եւ անոր գենսակրությունը, անոր ցանկը, անոր նահատակությունը օրինակ առնելով ես իմ անձիս վրա կառնեմ եւ գսեմ թե թուն որքանով արժանի ես կոչվելու մալոյաններու նման սուրբերու ժառանգորդ։ Հետևաբար ես շնորհակալություն կհայտնեմ մեր Սուրբին, որ թեգուզ 110 տարիներ յետ, բայց ահավասիկ մեզի արիթը գնձայ է, որբեսի միայն գետրոնանալու կամ միայն խղճի քնություն ընել է անտին, նաև մեր մեջ ամրաբնթելու, մենք որ գսենք հայու աննգուն գամքը, շարունակելու մնալով եւ ապրելով քրիստոնեական հավատքի իր ամբողջական իմաստով, իր ամբողջական ապրումներով եւ նույնքան գարչած մնալով մեր սրբազան դատին։ Ցեղասպանությունը միայն հայ ժողովրդի ցեղասպանություն չէ, այսօր եւս ցեղասպանություններ տեղի կունենան եւ համայն աշխարհը այսօր ականատես է կդեսնե ողբերգությունը, սակայն հայկական կամ հայության հանդեպ տեղի ունեցած ցեղասպանությունը 20-րդ դարուն մեզի համար այսօր համայն աշխարհին այս արիթը ունենալով համայն աշխարհին, համայն մարդկության արիթն է, որ ցույց տանք, որ մենք ժողովուրդ մնենք, որ չենք մեռնիր, մենք ժողովուրդ մնենք, որ սուրբեր դված ենք 110 տարի յետ կահավասիկ դարձյալ աշխարհի ամայն եկեղեցիներու կաթողիկ խորաններուն վրա Մալոյանի սուրբ նկարը պիտի զետեղվի որպես միջազգային ընդհանրական եկեղեցու սուրբ, բարձանքի արիթ է, հբարդանքի արիթ է, նույնքան նաև խոգումի, խոնարհության, հեզության եւ քրիստոնեական ապրումի արիթ է։ Շատ լավ, շնորհակալություն, բարի եկածեք։ Սիրելի ագնտիրներ, ձեզի հետեր հայկատուղիկ է Մեսրոբյան Բարձակույն վարժարանի տնօրեն Դիար Գրեգուար Գալուստը։ Սիրելի ագնտիրներ, գշարունակենք մեր հաղորդաշարը։ Հայկատուղիկ է Մարտինի նահատակ առաջնորդ Ինկնադիոս arczepiskopos Մալոյան Փարի հովիվի վարկով նահատակությամբ եւ սրբատասմամբ դարձավ հայկատուղիկ համայնքի խորհրդանիշը։ Հայ դպակիր մամուլը հաջող անդրադարձած է հայկատուղիկ Մարտինի նահատակ առաջնորդ Ինկնադիոս arczepiskopos Մալոյանի կորձունեության զայն հիշադակելով իբրև խիզախության, միևնույն ժամանակ խաղաղության, դաստիարակության, գրթության եւ համերաշխության չադակով։ Մալոյանի նպատակը գերդել սերունդը, որ պիտի գարենա թիմագալել փորձություններուն։ Այժմ գհյուրընկալենք հայկատուղիկ Սուրբ Խաչ Հարբոյան Բարձրակույն վարժարանի տնօրեն Դիար Արամ Քարադաղալյանը։ Բարի եկածեք։ Բարոն Քարադաղալյան, Մալոյան համոզված էր վարժարաններու կարևորության եւ անհրաժեշտության, իմիդի ունենալով բադանիներու եւ երիտասարդներու գացությունը եւ գրթական առաքելության զարգ տալու նպատակով ոչ մեկ ջիկ խնայած է աշխատանք տանելու այս իմաստով։ Մալոյանի օրինագով տուկալ գրնակ ըլլալ Սուրբ Խոսքի վգաներ այս նախատասությամբ ինչպես կրնակ հորդորել ձեր աշակերտները։
Ես գարձեմ, որ բոլոր հայկատոյգե գեղերականներուն հիմնական նպատակներն մեկը եղած է հայեցի դաստիարակություն գերդելը, ինչպես նաև քրիստոնեականի դասընթացները գազմագերբելը ժողովրդի զավակներուն համար։ Հսկայական ջիքեր տապված են այս գծով եւ անշուշտ Սուրբ Իգնատիոս Մալոյանը ինչպես ասիկ ջիք չէ խնայած աս մեգնելու համար։ Ամեն մեկ շրջան պետք ունի իր ռահվերաներուն աս գծերներս։ Ես գարձեմ, որ այսօր մենք չենք կնար բախտadvil Սուրբին հետ, բայց յուրաքանչյուր անհատ իր բարդականություն ունի անելիք, որովհետև այս մեկը հաջողցնելը հավաքական աշխատանք է։ Մեկ հոգի վրա չի գնար հենիլ, ոչ ալ անցմմինագը գրնա ասսկայական աշխատանք հաջողցնել հագարակ մեր այս տարաշրջանի սենք բազմադեսակ դժվարություններուն։ Այս մեկը չի նշանակեր, որ Սուրբ Մալոյանի օրերուն դժվարություններ չկային, դերևս ալավելի դժվար վիճակի մեջ գտնվեր, դարբեր տեսակի դժվարություններ կային։ Այսօր մենք գտիմակրավենք բոլորովին դարբեր տեսակի դժվարություններ։ Այսօր համաշխարհայնացումը, ասենք հայ համայնքներու ցուլումը սպիրկի մեջ, աս բոլորը մեզի համար դժվարություններ են։ Դե մենք ինչպես կրնանք հաջողիլ քալելու Մալոյանի ջամփով, կարծեմ նաև մեկ պատասխանով ասացումին չենք կնալ պատասխանել։ Պետք է նախ ամուր մնանք մեր հիմնական նպատակի մեջ։ Մալոյանը շարունակեց իր նախնիներուն բայկարը Վասն Գրոնից եւ Հայրենիած, որ սկսած էր նույնիսկ Վարդան Մամիկոնյանեն առաջ։ Մենք այսօր ապնին բայկարը կշարունակենք, դերևս նոր եւ դարբեր տեսակի զենքերով, նոր եւ դարբեր տեսակի տշնամիներու դեմ, բայց նպատակը կմնա նույնը։ Ասացված մգա որ գսե որ հայ չէ ան որ իր ծնողքն են հայ այն որ իր զավակներն են հայ։ Մեզի հանձնվեցավ ինչ որ հանձնվեցավ ներգան արդեն հստակ է։ Մենք պիտի դատվենք աբակայով, թե մենք ինչ պիտի հանձնենք աբակա սերունդներուն։ Աստվածա որ հաջողինք մեր այս առաքելության մեջ եւ գարենանք մեզի հանձնված այս ծանր բարդականությունը պետք է ծևողն Փոխանցել սերունդ է սերունդ։ Մալոյան իր հմուտ դաստիարակությամբ եւ խոր հավատքով դարձավ երիտասարդ աշակերտներուն առաջնորդ եւ խորհրդադու եւ ջանցված լալով իր արաքինի վարվելագերբով հաջողություն արձանագրած է։ Կարևոր է որ այսօր այս ցևով դաստիարակենք մեր աբակա սերունդի զավակները եւ այսպիսով նպաստած պիտի ըլանք անոնց հոգեվոր եւ գրոնական վերելքին։ Գիտեք, մեզի համար նորություն էր Մալոյանի այս դաստիարակի ուսուցիչի թիմակիցը։ Ես գիշեմ Դագավին Բադանի ենք 2001-ին, երբ ներկա գտնվեցանք երանացման, բայց վերջերս է մի քանի ամիս առաջ երբ կդարվեին սրբատասման սենք աշխատանքներու վերջին փուլը, մեծավոր հայրը զմարու եւ իր օկնական խմբակը բացած էին արխիվը եւ գտերտադեին Մալոյանի ուղարկած նամակները եւ այդ նամակներու հավաքածոյի մեջ ակնհայտ եղավ որ նաեւ ուսուցիչ եղած է Մալոյանը քրիստոնեական դասավանդած է ինչպես նաեւ վարժարան հիմնած է այս բոլորը մեզի նոր շունչ մգուտա մենք այսօր սուրբ մոնինք որ նաեւ սպաղած է դասերակցական աշխատանքով ուսուցումով ասմեգի իսկապես նոր տապ մգուտա մեզի եւ ինչպես քիչ առաջ ասի աս արաքելությունը որ ունենք մեկ անցիմը վրա չի գնար հիմնվել այսօր խմբային աշխատանք է որտեղ շատ մեծ կորձ է որ գդարվի եւ ամեն մեկ անհատ ամենափոքր ասենք անդամեն ամենամեծը անշուշտ ճաշտոնով պետք է իր ասենք բաժինը գդարե այս կորձի մեջ իր ներդրում ունենա որովհետեւ մենք կարենանք աչահը որ մեզի հանձնված է սերունդ կարենանք փոխանցել նաեւ հաջորդ սերունդին այսօր ոչ միայն մենք որպես աշխարհականներ նաեւ գեղերականները Մալոյանի հաջորդները կարևոր դեր ունին դբրոցներում մեջ գեղերականին վարտաբեդին կանային ներկայությունը չափազանց կարևոր է այսօր ես օրինակ բախտավոր եմ որ մեր դբրոցի մեջ երկու երիտասարդ վարտաբեդներ անտած աշակերտներուն հետ սենք շփում գունենան գաբի մեջ են նույնիսկ դասի բահերեն անչափ որտեվ չենք բավարարվել միան քրիստոնեականի դասավանդումով այս երկու երիտասարդ վարտաբեդները շփումը որ գունենան աշակերտներուն հետ դարբեր տեսակի մտահոգություններու երբեմն հոգևոր պատասխաններ գունենան հոգևոր սնունդ կփոխանցեն շաբաթական բادرակներու միջոցով քրիստոնեականի
դասաբահերու միջոցով իրենց սովորական խոսակցության հետ աշակերտներուն հետ միասին աս բոլորին ընթացքին այսպես դարբեր բան մը փոխանցվի աշակերտին որ աս աշակերտը այլ վարժարանի մեջ որ այսպես հոգևոր բնույթ կամ հատկապես հայգատողի բնույթ չունի չի գերնար ստանալ հետեւաբար չափազանց կարևոր է այս մեկը որ աշակերտը ապրի ոչ թե միան մենք դասաբահիմը ասենք ընթացքին իրեն փոխանցենք այլ նաև ապրի այդ մեկը աշխարհականներն ալ մեծ ծերունին ունելիք այսօր ամեն մեկ աշխարհական որ հայգատողի վարժանի մեջ կբաշխոնավարե որոշ գազམ-ավորում պետք է ունենա որովհետև ինքն ալ փոխանցելիք ունի հայ աշակերտին եւ գուկան գեղարականները ամփոխացնելու այդ գործը եւ այդ ասենք որոշ դալիքներ ունին որ աշխարհականը չի գտնարդալ հոն արդեն շատ հստակ կլա նաեւ հայ գեղերին բարդականությունը կամ իր ներկայության կարեւորությունը Վերջին հարցումս Մալոյան մեծ ուշադրություն նվիրած է ոչ միայն աշակերտներուն հոգևոր սնունդ տալու, այլև անոնց մշակութային եւ մտավոր զարգացման։ Վստահ էր թե ամրագուր հավատքը պետք է համադրել հզոր մտքի եւ առողջ գենցաղի հետ։ Դերևս ցեվոմ արդեն բադասխանը փոխանցեցիք ինչ կուզեք ավելցնել։ Այս բոլորը իրար կամ փոխչացնեն այսօր մեր նկարակիրը որպես հայեր ինչ է եթե պիտի համարոդենք մեր լեզուն, մեր հավատքը եւ մեր մշակույթը աս երեքը չենք կրնար իրար մե բաժնել շատեր փորձեցին գիտեք երկար դարիներ սփյուռքի մեջ ապրել է յետք այսօր քախնիկ մը չէ որ խմպակներ կան ասենք համայնքներ ճսելու համար որոնք գրնալալ հայկական մշակույթեն այսպես անչադված են խմպակներ կան որ հավատքեն անչադված են, որոշ խմպակներ ալ լեզու են անչադված են, գրնալալ ոմանք ալգա որ երեք հատ են անչադված են, մեր բարդականությունն է, մեր բոլորիս բարդականությունն է, գվերատարնամ ասելու որ ասի մեկ անցի կորց չէ եւ չի գրնարըլալ, մեր բոլորիս բարդականությունն է, ամուր հիմերու վրա բահել հայ լեզուն, մեր քրիստոնյա հավատքը եւ մեր մշակույթը ասի երեք հատը իրար կամ փոխչացնեն, հաջող շատ ադեններ մենք կտեսնենք որ մշակույթին մաս գազմ է նաև մեր հավատքը, հավատքին մաս գազմ է նաև մեր մշակույթը, անշուշտ լեզուն առնչված է մշակույթի մեջ ալ հավատքի մեջ ալ մենք երբ որ գաղութենք հայրենով գաղութենք, երբ որ գերքենք հայրենով գերքենք, մեր բادرակներուն ընթացքին նաև շարականներ ունենք, որոնք մշակութային բաժին գրնան մաս գազմել, չեմ գրնար երևակայել հայմը առանց հայկական մշակույթի կամ առանց լեզուին կամ առանց ասենք հավատքին անկակտելի կապերն ճիշտ անկակտելի կապերն եւ բոլոր իրար կամ փոխչացնեն որոշ դեղեր ասենք գամքի անգախ բաժարներով գրնալալ կամ դժվարություններով բաժարով որոշ դժվարություններ ըլան դյուրիմացություններ ըլան անգարելիություններ ըլան բայց եթե նպատակը գա եւ եթե ասենք միտքը գա այդ բացթողումները գարձեմ որ գրնան սրբակրվիլ եւ ամբողջանալ եւ գրնանք ճուրը իդ վերադարձնել իր ջամփուն վրա կգրտնեմ հսկայական աշխատանք է բայց եթե այսօր ես երթուն նստած ենք հոս եւ հայրեն գխոսենք վանկի մեջ որ հիմնված է 1749-ին եւ գխոսենք նահատակ սուրբի մասին որ 108 տարի առաջ 110 տարի առաջ նահատակված է եւ իր նահատակությամբ եւ իրեն մեծ շատերու նահատակությամբ մեզի փոխանցված են լա մշակույթը, լա լեզուն, լա հավատքը ինքնին հրաշք է այս մեկը դեռ այսօր ազգեր եթե իրենց ասենք արմատներեն կամ իրենց երկրեն բաժնվին շատ կարճ ժամանակի համար որ գրնա դասնյակ դարիները լա արդեն գսկաս որ լեզուն գործընծնեն մշակույթեն մասը գործընծնեն եւ այլն մենք ասկան դարի յետք Լիբանանի լեռներեն մեգուն վրա հիմնված հայկական հայ վանքի մեջ նստած ենք եւ դակավին հայրեն խոսենք հայրեն գաղութենք հայրեն գերքենք հայկական վարժարաններ ունենք հայկական միություններ ունենք ասմեգը ինքնին գգարձեմ որ իսկապես հրաշքի համազոր է եւ մարդիկ պետք են որ ցերկ-ցերկի դալով այս հրաշքը շարունակեն Շատ լավ շնորհակալություն բարոն Քարադաղալյան բարի եկած եք Սիրելի ագնտիրներ ցեզի հետեր Հայգաթողիգե Սուրբ Խաչ Հարբոյան բարձրակույն վարժարանի դնորեն Դիար Արամ Քարադաղալյանը կշարունակենք
Սիրելի ագնտիրներ, գշարունակենք մեր այսօրվան հաղորդաշարի վերջին բաժինը եւ գհյուրընկալենք Անդոնյան համալսարանի ագաթեմական հարցերու փոխնախագահ եւ տասախոս դոկտոր Թալար Աթեշյան Արտինյան։ Բարի եկացեք։ Շնորհակալ։ Մալոյանի կյանքը համակ նվիրում եւ օրինագելի էր։ Ինչպես նշված է աղբյուրներու մեջ, ան ոչ միան խոսքով, այլև իր գործով ցուցաբերած է իր հավատքը եւ նվիրումը։ Այս մեկը որքան կարևոր է այսօր հաջողության համար։ Գուզեմ անդրադառնալ Մալոյանի կյանքի երկու տարբեր տեսանկյունը։ Նախ Մալոյանը իբրև հոգևորական, ան իր կյանքը խոր հավատքով ապրած է, ծառայած էր եկեղեցին եւ պատրաստած է ինքսինքը նահատակության։ Այս մեկը շատ հստակ է իր կենսագրական էջերու մեջ, երբ կսերտենք, հստակ է, որ ինքը մարմնով, հոգիով պատրաստած է ինքսինքը նահատակության։ Եվ արդեն իր հավատքին մեջ ինքը կակատնագետի հաստուցած է իր նվիրումը, պատրաստ ըլլալով ինքսինք սոհելու Քրիստոսի համար։ Եվ աս նվիրվածության մեջ կարելի չէ չտեսնել, որ բարձրապես ինքը խոսքով չէ, որ իր հավատքը ապրած է, իբր հոգևորական, այլ նաև գործով, որ հասած է նահատակության։ Բայց կտեսնեմ նաև Մալոյան իբր հայ առաջնորդ, նեցուկ իր ժողովուրդին։ Մալոյան դժվար ժամանակաշրջանի ապրած է Մարտին քաղաքի մեջ, հալածանքներու դիմաց կեցած է, չարչարանքի դիմաց, բայց իր ժողովուրդը երբեք չծկած։ Հոն շատ հստակ է, որ ինքը նաև հայ հովիվ եղած է, առաջնորդ եղած է, օգնող եղած է իր ժողովուրդին։ Իր չանքը ըրած է երկարերության սահմաններու մեջ, որ իր ժողովուրդը հերու բայաս հալածանքներն։ Քալած է իր ժողովուրդին հետ դեպի նահատակություն, դեպի անաբադ։ Բայց պարզապես միայն մխիթարանքով չէ, որ իր ժողովուրդին օգնած է, այլ նաև պատրաստած է իրենց նահատակության։ Երբ աղոթքի կանչած է, այդ դժվարին չարչարանքի բահերուն, աղոթքի կանչած է, սուրբ հաղորդության հրավիրած է, որբեսի ժողովուրդն ալ պատրաստ ըլլա նահատակության։ Այսինքն կտեսնենք իր մեջ իսկապես այդ անձը, որ իր հոգևոր կյանքը ապրած է մինչև նահատակություն եւ եղած է իսկական հայ հովիվ իր ժողովուրդին, ուրեմն իր ծառայությունը Աստծո եւ հայ ժողովրդին ապրած է մինչև իր վերջին շունչը։ Եվ հոսեվոլ հստակ կրնանգսել, թե ինքը իր կյանքը բարձրապես միան խոսքով չէ ապրած, այլ գործով։ Անոր սրբատասումը դոկտոր վգայություններ իր անսասան հավատքին եւ նվիրվածության արդեն ցևով մը պատասխանեցիք ինչ կուզեք ավելցնել, ինչպես կուզեք ներկայացնել Մալոյանի կյանքը, նվիրվածությունը, նկատի ունենալով հավատքը եւ իր խոդը, իր ժողովուրդը։ Այո, անդրադարձանք, թե ինքը իր կյանքի մեջ եղած է հոգևորական, իր մեծ հավատքով, իր նվիրումով, իր զոհաբերությամբ, իր նահատակությամբ եւ այս մեկը հստակ է անշուշտ, որ կտեսնենք ինք իբր առաջնորդ, իբր հոգևորական, բայց կարելի է նաև ասել, որ մենք այլևս Մալոյանը հարազատ սուրբ է մեզի համար։ Հարազատ այդ իմաստով, որ իր կյանքը կպատմե մեր պատմությունը, կպատմե հայ ազգի դարաբանքը, չարչարանքը, նահատակությունը, ուղղակի մենք ամբողջ կտեսնենք իր կյանքի մեջ։ Իր նահատակությունը մեզի համար գոյատևման խորհրդանիշ եղած է, որովհետև իրեն պես քաչարի հերոսներ, նահատակներ իրենց կյանքը զոհած են, որովհետև մենք այսօր գոյատևենք, ինչպես որ ասինք։ Եվ անշուշտ իր սրբատասումը պետք է ըլլա այլևս մեզի համար լույս, ուղղություն, որովհետև մենք վերաբրենք մեր հավատքը, շարունակենք նույն ժառանգությունը, ապահով ձեռքերու մեջ պահենք այս ժառանգությունը, եւ մենք ալ նույն արժեքներով, նույն հավատքներով շարունակենք մեր կյանքը։ Գարչած մնանք։ Այո, անշուշտ։ Շատ լավ, շնորհակալություն գայտնենք ցեզի, բարի եկացեք։ Սիրելի ագնտիրներ, ցեզի հետ Անդոնյան համալսարանի ագաթեմական հարցերու փոխնախագահ եւ տասախոս դոկտոր Թալար Աթեշյան Արտինյան։ Մալոյան ծառայող հովիվ գրտական մշակ արյունը տապեց
եւ դարձավ հավատքի ռահվիրան։